Սիրելի ժողովուրդ, այսօրվա մեր հանրահավաքը հայտարարվում է բացված։ Ժողովուրդ, դուք տեսել եք Սերժ Սարգսյանի հոլովակը։ Այդ մարդը ուզում է մեզ բոլորիս ապացուցել, որ այս երկրում ինչ կատարվում է իր ձեռքի գործն է։ Նա ուզում է ապացուցել, որ երբ Հայաստանի հավաքականը ֆուտբոլի գոլ է խփում, դա իր ձեռքի գործն է։ Ուզում է ապացուցել, որ երբ Արևիկը երգում է, դա իր ձեռքի գործն է։ Նա ուզում է ապացուցել, որ երբ Ջիվան Գասպարյանը դուդուկ է նվագում, դա իր ձեռքի գործն է։ Ճիշտն ասած, տրամադիր չենք ընդդիմանալ այդ տրամաբանությանը։ Եթե ամեն ինչ ինձ ձեռքի գործն է, ուրեմն շարունակենք նույն տրամաբանությունը։ Ուրեմն հոկտեմբերի 27-ն էլ իր ձեռքի գործն է։ Ուրեմն Հերիկ Խաչատրյանի, Վահրամ Խորխորունու, Արծրում Մարգարյանի, Շահեն Հովասափյանի, շարունակեք ինքներդ, այդ բոլոր սպանություններն էլ իր ձեռքի գործն է։ Ուրեմն թանկացումներն էլ իր ձեռքի գործն է։ Ուրեմն ժողովրդի թալանն էլ իր ձեռքի գործն է։ Սերժ Սարգսյանի ձեռքը այլևս Հայաստանում որևէ բան չպիտի անի և չի անելու։ Սիրելի հայրենակիցներ, արդեն իսկ ակնհայտ է, որ քաղաքական իրավիճակը Հայաստանում արմատապես փոխվում է։ Այն ջերմընդունելությունը, որին արժանացավ Լևոն Տեր-Պետրոսյանը Ապարանում, Արթիկում, Աշտարակում, Շիրակի և Արագածոտի մարզերի մի շարք բնակավայրերում, ցույց է տալիս, որ մարդկանց մոտ հույս է արթնանում, որի դեմս առաջին նախագահի մարդիկ տեսնում են ըստեղության միասնական հաղթող թեկնածուի։ Հանդիպումները նաև ցույց են տալիս, որ մարդիկ ոչ միայն դժգոհում են այս իշխանություններից, ոչ միայն դժգոհում են այս կյանքից, այլև պատրաստ են փոփոխությունների, պատրաստ են պայքարել փոփոխությունների համար հանուն իրենց արժանապատվության, հանուն իրենց իրավունքների։ Սիրելի հայրենակիցներ, այն, որ փոփոխությունները մեր երկրում անխուսափելի են, ցույց է տալիս նաև այսօրվա հանրահավաքը, երբ այս ցրտին, այս եղանակին այսքան մեծ բազմություն է հավաքվել։ Սա մի գործընթաց է, որը ճամբաբանական ավարտին է հասնելու փետրվարի 19-ին և պսակվելու է հաղթանակով։ Սիրելի ժողովուրդ, ես վստահ եմ ու համոզված, որ մենք հաղթելու ենք, որտեղ սա նոր 88 է, սա իմ ժողովրդի վերածննդի սկիզբ է, սա նախև առաջի իմ սերնդի պայքարն է, ու ես այսօր ավելի քան ուժեղ եմ, քան երբևէ, քանզի այս պահին իմ թիկունքին կանգնած է իմ երկրի հիմնադիր նախագահը, իսկ իմ առջև իմ հպարտ ու արժանապատիվ ժողովուրդը, ու ես վստահ եմ, որ մեր հաղթանակը այլ ընտրանք չունի։ Հաղթանակ! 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 Բոլորս էլ գիտենք, որ իշխանության հասնելու և իրական փոփոխություններ կատարելու համար պետք է պայքարել ամբողջ ուժով, նվիրվածությամբ, հավատով, վստահելի, բարեհամբավ և հավատարիմ գործընկերներով։ Արդեն իսկ ակնհայտ է, որ իշխանության համար պայքարում են երկու թեկնածու, բայց միայն Տեր-Պետրոսյանն է, որ պայքարում է հավատով և ամբողջ ուժով, միայն նրա աչքերում է, որ փայլ կա, իսկ ձայնի ու խոսքի մեջ վստահություն։ Ելույթի համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվանից մեր պայքարը մտնում է մի նոր
հանգրվան, որի նշանաբանը դեռևս 13-րդ դարում ձևակերպել է տաղանդավոր սյունեցի պատմիչ Ստեփանոս Օրբելյանը, ուր բանկն սպարին և գործքն թակավորեն։ Այսինքն, մենք հասել ենք մի շրջադարձային կետի, որտեղ խոսքերն ավարտվում և տիրում են գործերը։ Այն, ինչ պիտի ասվեր Հայաստանի ներկա վարչախմբի էության, նրա վերարտադրման գործանարար հեռանկարի և դրանից խուսափելու անհրաժեշտության մասին արդեն ասվել է։ 3 ամիս շարունակ իմ ուժերի ներածին չափով ես փորձել եմ ձեզ ապացուցել, որ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի գլխավորած իշխանությունը գող, ավազակ, հակաժողովրդական իշխանություն է, որի հանցավոր գործունեության հետևանքով Հայաստանը թե քաղաքական, թե տնտեսական և թե սոցիալական առումներով մատնվել է թշվառագույն վիճակի։ Փորձել եմ ապացուցել նաև, որ նրա վերարտադրությունը մեր երկիրը տանելու է անխուսափելի կործանման։ Եվ վերջապես փորձել եմ ապացուցել, որ այսօր կա այդպիսի տխուր հեռանկարից խուսափելու և նորմալ պետություն կառուցելու ռեալ հնարավորություն։ Այդ հնարավորությունը խարսխված է այն ակնհայտ իրողության վրա, որ Քոչարյանասերժական վարչախումբը ժողովրդի համար ատելի, անհարազատ, օտար իշխանություն է, որի դավանած բարոյական արժեքները ոչ մի կապ չունեն ոչ մեր ազգային հոգեբանության, ոչ մեր մշակույթի, ոչ լեզվի, ոչ երկի, ոչ էլ Հայաստանի և անգամ Արցախի իրական շահերի հետ։ Եսակենտրոն այդ վարչախմբի գոյության միակ իմաստը իշխանական բուրգի և նրա սպասավորների գեր հարստացումն է, ի հաշիվ օտար զանգված դիտվող ժողովրդի բարեկեցության և արժանապատիվ կյանքի։ Սերժ Սարգսյանը Հայաստանում որևէ հենարան կամ ընտրազանգված չունի։ Իր ամբողջ հույսը նա դրել է վարչական լծակների, ընտրակերտիկների, բռնարարքների և ընտրակաշարքի վրա։ Բայց դրանք, որքան էլ դժվարին թվացող, այնուամենայնիվ միանգամայն հաղթահարելի խոչընդոտներ են։ Ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպիսի կամք, ինչպիսի վճռականություն, անձնազոհության ինչպիսի պատրաստակամություն կդրսևորի ձեզանից յուրաքանչյուրը։ Անձամբ ես և իմ տասնյակ հազարավոր կողմնակիցները պատրաստ ենք մատուցել մեր ամնացորդ ծառայությունը ազգային ազատագրական պայքարի նվիրական գործին։ Պատրաստ ենք հանուն Հայաստանի լուսավոր ապագայի լարել մեր ողջ ուժերը, ներդնել մեր բոլոր ջանքերը, ենթարկվել ցանկացած զրկանքի ու զոհողության, ներշնչված 23-ամյա մի հանճարեղ բանաստեղծի աստվածային քնարերգությամբ։ Որպես լքված թավջութակի
ձգված մի լար, դողում է սիրտս կարոտով մի ահարկու, կարոտներիս գագատն է այն վերջին քնար, մի պիրկ պարան ու երկնուղեշ փայտեր երկու, որպես բախտիս մուտքամահրանքը կամ որպես մի հին խոստում, որ անկատար դրժած թողի, կախաղանի փայտերն ահա քաղաքի մեջ կանգնել են սեգ ու սպասում են կախվողի, կանգնել են լուր իրար կքած փայտեր երկու, ու մեջտեղում դողում է մեղք ու երերուն մի գորշ պարան, ինչպես տխուր այս օրերում ամբոց մորմոքը Նաիրյան իմ որբ հոգու, իջել է շուրջը մի անհուր իրիկ նաժամ, ու լրություն մի անստվեր անդուր անդող, ինչպես մորմոքը օրերի, ինչպես դաժան մահվան թախիցը իմ անլուր սիրտը բանտող, ուխանութները գորշ կքած ու այն մարդիկ, որ հավաքվել են փայտերի շուրջը հիմա, մահվան բեկուն այդ քնարին այդքան մոտիկ, ինչ են ուզում այդքան տխուր ու ակամա, և արդյոք ով է երազել այդքան դաժան ու լուսավոր առավոտները իմ հոգու, ով դարձրեց մի անկրակ իրիկ նաժամ ու գորշ պարան ու երկնուղեշ փայտեր երկու, գուցե այդ ես եմ, որ սրտով իմ լուսնահար ոչ մի կրակ հեռուներից ձեզ չբերի, ու ցանկացա, որ չորս ներքե ոչ մի քնար լուսապսակ պայծառ գալիքը Նաիրի, երթամ հիմա ու կարոտով անմխիթար իմ երգիչի երազներով ու հրերով, անհրապույր իմ օրերի երգով մթար ու Նաիրյան իմ երազի վերջին սիրով, երդամարող ու մարմրող իրիկվա մեջ, որպես ուրու հալածական, որպես տեսիլ տամ պարանոցս կարոտին այն երկնուղեշ, որորվեմ եղերական ու անբասիր, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան, և թող տեսնեն իմ աչքերի մեջ կախվածի իմ բորբ երկիր լուսապսակ քու ապագան, թող դուրս ընկած իմ աչքերի մեջ կախվածի նոքատեսնեն պայծառ օրերդ ապագա, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ոչ մի ստվեր կախաղանին թող մոտ չգա։ Հայոց քնարերկության, այս անգերազանցելի ես ասացի աստվածային գլուխ գործոցը, որն արժանի է անգիր արտաբերվելու յուրաքանչյուր հայի շուրթերից, հեղինակել է անմահ նահատակ Եղիշե Չարենցը դեռևս 1920 թվականին։ Եթե շարժման նվիրյալներից բացի ինքնազոհության Չարենցյան ոգին
համակի նաև մեր ողջ ժողովրդին, ապա ոչ մի ամբարիշտ ուժ, ոչ մի արգելք չի կարող կասեցնել մեր հաղթական երթը և Քոչարյան ասերժական ողորմելի վարչախումբը կնետվի պատմության աղբանոցը։ Եվերջում, փետրվարի 19-ի ընտրությունները նաև մի խորհրդանշական իմաստ են պարունակում։ Նրանք ձեզ հնարավորություն են տալիս ոչ միայն ձեր սեփական ձեռքերով կերտելու մեր երկրի ապագան, այլև հնարավորություն են տալիս ամոքելու ձեր խորագույն վիրավորանքը, որ դուք ապրել եք 1998 թվականին, երբ ձեզանից կորզեցին Կարեն Դեմիրճյանի հաղթանակը, այն խորագույն վիրավորանքը, որ դուք ապրել եք 2003 թվականին, երբ ձեզանից կորզեցին Ստեփան Դեմիրճյանի հաղթանակը, ուստի փետրվարի 19-ը ոչ միայն լինելու է իմ հաղթանակը, այլև լինելու է Կարեն Դեմիրճյանի, Ստեփան Դեմիրճյանի և Վազգեն Սարգսյանի հաղթանակը։ Գեցե իր արժանապատվությունը վերանվաճելու ելած հայ ժողովուրդը։ Գեցե մեր արդար և սրբազան պայքարը։ Աստված մեզ օգնական։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ երթ ենք անելու քաղաքում։ Այս ուժը անտարբերի է։